Ցուցադրման հովանավոր Ալյուր Նալբանդյան։ Ցուցադրման հովանավոր PC Electronics։ Վճարիր օրական ընդամենը 200 դրամ եւ ձեռք բեր կենցաղային տեխնիկա։ Ցուցադրման հովանավոր Սալի ընկերություն։ Քո հոգատարություն։ Քո նվիրվածություն։ Քո մեծ սեր։ Քո ընտրություն։ Ալյուր Նալբանդյան։ Նրանց համար, ովքեր թանկ են քեզ համար։ Էսօր Ռեալը սպիտի ճաշտի։ Իսկ փորձ սպանյոլիա։ Ուզի չեմ Ռեալ։ Ո՞նց կեն մի բան Ռեալ չի։ Բարսա։ Ռեալ։ Բարսա։ Ռեալ։ Ինչի դաշեն չունո։ Էս դեցնի։ Գնացեք մի հատ մեծ ցելենդաբեր, արե։ Օրնես տեն քոլորս միասին օպես օ ֆուտբոլային։ Հա։ Վճարիր օրական ընդամենը 200 դրամ եւ ձեռք բեր հեռուստացույց PC Electronics։ Что? Հայկական շուկայում բացարձակ առաջատար Սալին առաջարկում է դասական, սպորտային եւ ամենօրյա կոշիկների ամենալայն ընտրանին, պատրաստված բացառապես բնական կաշվից։ Սալին ներկայացնում է նորույթ՝ մանկական օրթոպեդիկ կոշիկներ երեխաների եւ պատանիների համար։ Սալիկից նառանձնանում է բարձրակարգ որակով եւ հարմարավետությամբ։ Սալի կոշիկներ ընտանիքի բոլոր անդամների համար։ Այն ինչ բրիտում է շատերի աչքից հայտնվում է անցուդարձի խոշորացույցի տակ։ Ողջույն, ես Արեգ Գրիգն եմ, կենտրոնի եթերում նոյեմբերի 28-ի անցուդարձն է։ Առաջնահերթությունը պետք է տրվեր զոհվածի ընտանիքներին, ոչ թե խանութ թալանողներին։ Ոչ մի դրական պատասխան, ոչ մի լուծում չենք ստացել։ Այդ պատճառով կրկին կառավարության դիմացենք։ Այս մասին այսօր լրագրողների զրույցում ասել է Զինվոր համակարգող խորհրդի նախագահ Մարգարիտա Խաչատրյանը։ Նույնիսկ ես գնացել եմ նրան, որ տան կերակրողին կորցրածի կենսաթոշակ։ Ես այդ մի 30 միլիոնից էլի չա, ասեցի թո ժողովրդին թոշակով ապահովեն, թո ժողովրդն էլ իմանա, որ իրանց պահանջը կառավարությունը ինչ-որ տեղ գնահատեց, բայց ես չարաչար սխալվել եմ, ոչ մի դրական պատասխան, ոչ մի դրական լուծում չստացա, դրա համար ստիպած, այսօր ժողովրդը նորից զանգեց, որ տիկին Մարգարիտա, մենք կառավարության շենքի դեմ ենք, բա դուք ուր եք, ես նորից միացա իմ ժողովրդին, մինչև վերջ քորն եմ թեթոպալ, ինչքան կուզեն թո վարկաբեկեն, մեր պահանջը արդարացի է, եթե մեր տղերքը հիմա անձրևի ու ձան տակ են, մենք մայրերս չենք հալվի, մենք էլ կկանգնենք անձրևի ու ձան տակ։ Սա քաղաքական լուրջ հետևանք է ունենալու թեժ բանավեճ ազգային ժողովում, երբ քննարկվել է դեղերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին նախագիծը։ Իմ քայլը խմբակցության անդամ Քրիստինե Պողոսյանը քննարկման ժամանակ ասել է, որ ինքն նախագծին դեմ է քվեարկելու, քանի որ այստեղ լուրջ կոռուպցիոն ռիսկեր է տեսնում։ Ասվածինի պատասխան առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը վրդոված ասել է, որ Քրիստինե Պողոսյանն իրենց մեղադրում է կոռուպցիայի մեջ հենարան լինելու փոխարեն, եւ սա քաղաքական լուրջ հետևանք է ունենալու։ Նախատեսվող փոփոխություններից մեկով դեղատոմսով իրացվող դեղերի մասին տեղեկության տարածումը զլմներով արգելվում է բացառությամբ պետական ծրագրի շրջանակներում բնակչության համար ձեռք բերված դեղատոմսով բաց թողնվող դեղերի մասին հանրային իրազեկում իրականացնելը։ Այստեղ պատգամավորները լուրջ խնդիրներ եւ կոռուպցիոն ռիսկեր են տեսնում։ Ես դեմ եմ քվեարկելու, որտեվ ես ուղիղ կես ժամը ասում եմ, ինչ վերացական չեմ ասում։ Ինչ կոռուպցիոն հոդված բրթելում եմ։ Պարոն Թորոսյան, ես ձեզ չեմ մեղադրում։ Ես ասում եմ, այդտեղ ռիսկ կա, դրա մեջ կարա լինի եւ նախարար, եւ փոխնախարար, եւ պատգամավոր, եւ ցանկացած մարդ, բոլորը կարող են լինել։ Ես հարցնում եմ, ասում եմ, ձեր բոլոր փոխնախարների համար կարող եք երաշխավորություն ներկայացնել, որ նրանք ներգրաված չեն լինի որևէ կոռուպցիոն ռիսկի մեջ։ Իսկ ես ձեզ ասեմ, որ մի քանի ամիս առաջ ձեր փոխնախարարը կոռուպցիոն ռիսկի մեջ արդեն մեղադրվել է։ Այսքան բան։ Ինչ են գրել թերթերը նոյեմբերի 28-ին եւ որոնք են էլեկտրոնային կայքերի դիտարժան էջերը, հենց հիմա ներկայացնում եմ ձեր ուշադրությանը։ Գևոր Կոստանյանի նկատմամբ հետախուզում է հայտարարվել. Ազատությունում կարդում ենք.
Հայաստանի նախկին գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Այս մասին ազատությանը հայտնել են հատուկ քնչական ծառայությունից։ Երկու շաբթի օրը հաղորդվեց, որ 2008-ի Արյունալի իրադարձությունները քննող ՀԿՑ-ն որոշել է մեղադրյալ ներգրավել Գևոր Կոստանյանին և նրան առաջարկել է 48 ժամվա ընթացքում ներկայանալ վարույթն իրականացնող մարմին մեղադրանք առաջադրելու համար։ Նույն օրը նախկին գլխավոր դատախազը ազատության հետ զրույցում մասնավորապես ասել է. Այս հրատապությունը ինձ համար կանխատեսելի էր, բայց ոչ ողջամիտ։ Կոստանյանն արդեն 2 ամիս է Մոսկվայում է դասավանդում է Ռուսաստանի գլխավոր դատախազության համալսարանում։ Ապրիլյան դեպքերի ամբողջական բացահայտում չի լինելու առանց Սերժ Սարգսյանին լսելու։ Այս մասին այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում նշեց ազգային ժողովի ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Նյուզեյմում կարդում ենք. Ակնհայտ է, որ Սերժ Սարգսյանը հրավիրվելու է։ Մամուլին հետևելով ինքներդ էլ տեսնում եք, որ կան անհանգստություններ, որ այսպես թե այնպես հրավիրվելու են և պետք է պատրաստ լինեն գալու, չգալն էլ իրենց իրավունքն է։ Ոչ մեկին հանձնաժողովը իրավունք չունի պարտադրելու, բայց այս պայդրությամբ որևէ զինվորական չի մերժել։ Ներդաշնակ աշխատում ենք։ Կգան թե չեն գա, չգիտեմ, բայց եթե չգան, ոչ մի կաշկանդվածություն չունենք մեր հարցերը հնչեցնելու։ Չգալը շատ լուրջ քաղաքական պատասխանատվություն է լինելու։ Չգալ հանձնաժողով, որը միտված է ճշմարտությունը բացահայտելու, ասել է նա։ Սահմանադրական դատարանի թնջուկը լուծելու հույսը սահմանադրական փոփոխություններն են, հրապարակը գրել է։ Սահմանադրական դատարանի դատավորներին վաղաժամ թոշակի ուղարկելու առաջարկի վերաբերյալ նախագիծը ամենայն հավանականությամբ կքննարկվի դեկտեմբերի 3-ին ազգային ժողովի նստաշրջանի ընթացքում։ Սակայն իշխանական շրջանակներից ստացված տեղեկության համաձայն գործուն քայլեր հնարավոր է չձեռնարկեն դատավորներին թոշակի դիմումներ պարտադրելու ուղղությամբ։ Չնայած եթե անգամ 2 անդամ դիմում գրի, սահմանադրական դատարանում ցանկալի համամասնություն կձևավորվի ընդդեմ Հրայր Թովմասյանի և իշխանության գործը կհեշտանա։ Նկատենք, որ դեռևս անցած տարվանից իշխանությունը իդեմս Նիկոլ Փաշինյանի մտածում է սահմանադրական փոփոխությունների մասին նախագահական կառավարման անցնելու ուղղությամբ, իսկ օրենքի չաշխատող նախագիծը կարող է որպես արգումենտ ևս ծառայել միջազգային կառույցներին, ցույց տալու, որ ՍԴ-ի թնջուկը լուծելու միակ և վերջին հույսը սահմանադրական փոփոխություններն են, որոնց արդյունքում սահմանադրական դատարանը և վճռապեկը միավորելու և գերագույն դատարան դարձնելու ծրագիր է կազմվում։ Փետրվարին արդարադատության նախարարության կողմից ձևավորվելու է աշխատանքային խումբ, որը քննարկելու է սահմանադրական փոփոխություններին վերաբերող հարցեր։ Ով է հրահանգել ոչնչացնել ԱԱՑ փաստաթղթերը։ Ժողովուրդ օրաթերթը բացառիկ բացահայտումներ է արել ԱԱՑ ոչնչացված փաստաթղթերի վերաբերյալ։ Հիշեցնենք, այս տարվա մայիսի 8-ին վարչապետ Փաշինյանն իր գործունեության մեկամյակն ամփոփող ասուլիսի ընթացքում հայտարարել էր։ ԱԱՑ-ում արդեն մի քանի ամիս ընթանում է ծառայողական քննություն, որովհետև նախորդ իշխանությունները ըստ ծառայողական նյութերի հեղափոխությունից որոշ ժամանակ առաջ ԱԱՑ նյութեր են ոչնչացրել։ Իսկ հոկտեմբերի 23-ին ԱԱՑ տնօրենի տեղակալ գեներալ լեյտենանտ Ստեփան Մելքոնյանը ժողովուրդ օրաթերթի հետ բացառիկ զրույցում ասել էր. «Քրեական գործ չկա, տենց անհետացած, դա ուղղակի ասեկոսներ են, ներքին շրջանառության փաստաթղթեր են, որի օրինակները եղել են, վերականգնվել են»։ Եվ ահա, ժողովուրդ օրաթերթի աղբյուրները հայտնում են, որ վերականգնվել է այդ փաստաթղթերի մի մասը միայն, իսկ այս հարցի առնչությամբ ԱԱՑ-ն հրավիրել ու հարցաքննել ԱԱՑ սահմանադրության, հասարակական կարգի պահպանության, ահաբեկության դեմ ուղված պայքարի գլխավոր վարչության նախկին պետ գեներալ-մայոր Տիգրան Բարսեղյանին։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով քննել է նաև ԱԱՑ բոլոր աշխատակիցներին, որոնք կոնկրետ անուն են տվել մատնացությանելով ԱԱՑ տնօրենի առաջին տեղակալ Կարապետ Դավթյանին ու տեղեկացնելով, որ հենց նա է ասել, որ ոչնչացնեն այդ նյութերը։ Դավթյանն ի դեպ հեղափոխությունից մեկ ամիս անց մայիսի 29-ին պաշտոնից ազատվել է։ ԱԱՑ ներքին քննարկումներում ըստ ժողովուրդ օրաթերթի աղբյուրների եզրահանգել են, որ նյութերը ոչնչացվել են, քանի որ դրանք պահելու անհրաժեշտություն չի եղել, ու դա նորմալ պրոցես է, սակայն աղմուկից հետո մտադրվել են վերականգնել, ինչը մասամբ է հաջողվել։ Շարունակում ենք թողարկումը։ Հենարանը գրել է. Հայկ Մարությանի սուտը բռնվեց։ Վերջերս մամուլում լայնորեն քննարկվում էր քաղաքապետարանի կամազների հարցը։ Որտեղից են հասել այդ կամազները քաղաքապետարան, ով է նվիրել, սակայն անարձագանք։ Հիշեցնենք նաև, որ օրերս քաղաքապետ Հայկ Մարությանն ասել էր, որ չի հիշում նվիրաբերողների անունները, սակայն մամուլում բուրըն քննարկված անունները այդ ցանկում են։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն ու Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ընկերական հարաբերություններ ունեն, իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ շփումը կառուցողական է։ Այս մասին Բիշկեքում Սպուտնիկ Արմենիայի զրույցում ասել է Պուտինի մամուլի քարտուղար Դիմիտրի Պեսկովը։
Ձեզ մեկ բան կարող եմ ասել, վերջին այցի ժամանակ Պուտինը հանդիպել էր Քոչարյանի տիկնոջը Բելլա Քոչարյանին։ Նրանք կապը պահպանում են։ Պուտինն ու Քոչարյանն ընկերական հարաբերություններ ունեն, ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը։ Դմիտրի Պեսկովը չի մեկնաբանել Քոչարյանին կալանավորելու փաստը։ Նա նշել է նաև, որ Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո բավական ժամանակ է անցել և հայ-ռուսական հարաբերություններում դադարը լրացվել է։ Բացի այդ, Պեսկովի խոսքով Փաշինյանը հաճախ է շփվում Ռուսաստանի նախագահի հետ։ Փաշինյանն ու Պուտինն աշխատանքային կառուցողական հարաբերություններ են ստեղծել։ Այդ հարաբերությունները հիանալիորեն զարգանում են, ինչպես և դա պետք է լիներ մեր երկու երկրների միջև, ասել է նա։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 2-ին Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին մասնակցելու նպատակով Հայաստանում գտնվող Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր աշխատանքային այցի ավարտին Հայաստանում Ռուսաստանի դեսպանատանը հանդիպել էր Քոչարյանի տիկնոջը Բելլա Քոչարյանին։ Ահա այսպիսին էր նոյեմբերի 28-ի անցուդարձը։ Դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ձեզ մաղթում եմ խաղաղ և անվրդով գիշեր։ Ես Արեգ Գրիգն եմ։